ինչպես էին Վանի թագավորությունում կիրառում վերջակետ հասկացությունը։ Հետաքրքիր է, որ մեզանից շուրջ 2800 տարի առաջ Արարատի թագավորության սեպագիր գրային համակարգում արդեն կիրառվել է վերջակետի գաղափարը։ Այն արվել է ուղղահայաց գծի տեսքով, որը մատնանշել է տեքստի սկիզբը և վերջը։ Նմանօրինակ տեքստերը, որպես կանոն, արվել են ուրարտական սյան խարիսխների վրա։ Սովորաբար տեքստերը սկսել են Աստծո ցուցիչով, որին հաջորդել է տերության գերագույն աստված Խալդիի անունը։ Աստծո ցուցիչից առաջ դրվել է ուղղահայաց գիծը, որը մատնանշել է տեքստի սկիզբը, արձանագրության ավարտն էլ գրվել է մինչև նույն ուղղահայաց գիծը։ Սա վկայում է, որ Վանի թագավորությունում գրային համակարգն այն աստիճանի տարածում է ունեցել, որ քերականական մոտեցումներ ցուցաբերելու անհրաժեշտություն է առաջացել։ Նախագծի գլխավոր գործընկեր Ակբաբան։